Օգոստոսի 1-ին Ոստիկանության պետ Վալերի Յոսիպյանը մարզային այցելությունների ծրագրով Սյունիքի մարզում էր եւ աշխատանքային հանդիպումներ ունեցավ ոստիկանական մարզային վարչությունում ու մարզպետարանում։ Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության եւ յենթակա ճարտարապետությունների անznակազմի հետ անցկացրած խորհրդակցության ընթացքում Վալերի Յոսիպյանը անդրադարձավ 2018 թվականի առաջին կիսամյակում արձանագրված ցուցանիշներին, առանձնացնելով որոշ հանցատեսակների բացահայտումների նվազումը։ Ոստիկանության պետը նշեց մի քանի օբյեկտի Պատկերը կարող էր այդտիսին լինել, բայց միևնույն ժամանակ ընդգծեց, որ չի հանդուրժի, եթե նույն պատկերը լինի տարվա 3-րդ Երամսյակի ամփոփումը։ Ոստիկանության պետը պահանջեց անհանդուրժող լինել հանցագործությունները գранցումից ཐակացնելու, քաղաքացու հանդեպ անպաշտպան վերաբերմունքի եւ ցանկացած այլ արատավոր երևույթների հանդեպ, ինչպես եւ լիարժեք աշխատել համայնքների եւ հասարակության հետ։ Շեշտելով ոստիկանության յուրաքանչյուր ծառայողի անձնական պատասխանատվությունը, նոր Հայաստանում նոր ոստիկանության ձևավորման գործում Վալերի Օսիպյանը ըն գործան վստահություն եւ հարգանքի նշանակությունը ինչի գրավականն էլ անկաշար պետական մտածողությամբ պրոֆեսիոնալ ոստիկանն է ոստիկանության պետը խորհթակցության մասնակիցներին կոնկրետ հանձնարարականներ տվեց հատկապես ուշադրությունը կենտրոնացնել ցաներ եւ առանձինապես ցաների հանցագործությունների բացահայտմանը ապօրինի պահվող զենք-սինամթերքի հայտնաբերմանը դրամիջոցներով անօրինական շրջանառության եւ բնակարանային գողությունների արգելքը բացահայտմանը վալերիոսիպյանը նշեց որ ուշադրության կենտրոնում պահվումն նաեւ նախկինում կատարված հանցագործությունները դրանց վաղեմությունից խորհրդակցության ավարտին ըստիկանության պետի հրամանով Սյունիքի մի խումբ ոստիկաններ )"><span style="font-size: 1.2em;">պարգևատրվեցին ոստիկանության հերթական կոչումներով, պատվոգրերով, մեդալներով, կրծքանշաններով եւ հոշանավերներով։ Հաջորդ հանդիպումը եղեգինաձոր քաղաքում էր։ Ոստիկանության պետը խորհրդակցությունը անցկացրեց ոստիկանության վայոցձորի մարզային վարչության եւ յենթակա ստորաբաժանումների աշխատակիցների հետ։ Վալերիոսիպյանը նախան դրադարձավ տարվա առաջին կիսամյակում արձանագրված առավել մտահո տաներ հանցագործությունների բացահայտմանը Փոստիկանության պետը հանձնարարեց արմատապես բացառել հանցագործության դեպքեր թաքցնելու և չգրանցելու արատավորի երևույթը։ Մարզային վարչության ղեկավարներին հանձնարարվեց կրծեր խմբի ծառայողերին, որոնք ունեն համապատասխան կրթություն և մասնագիտական որակներ, ներկայցնել սբայական կոչումներ ստանալու միջին խմբի աշխատողներ զբաղեցնելու համար։ Փոստիկանության պետը հատուկ ընդգծեց, որ այսուհետ առաջխաղացման և խրախուսման գնահատականը լինելու է բացառապես Փոստիկանի սրտացավ աշխատանքը և վստահեցրեց, արդյանիները հրավոսվելու են։ ավարդին, Վալերի Օսիպյանի հերամանով հրավոսվեցին նաև ոստիկանության Վայոցդուրի մարզային վարչության մի խումբ ծառայողներ։ Աշխատանքային օրվա ավարտին Վալերի Օսիպյանը խորհդակցություն անցկացրեց ոստիկանության Արարատի մարզային վարչության ծառայողների հետ։ Առաջադրվող պահանջները նույնն են։ Տարվա 3-րդ եր람սյակի արդյունքներում ծուսանիշների բարելավում, հատուկ ուշադրություն ցաներ եւ առանձնապես ցաներ հանցագործությունների նախկինում կատարված եւ կոռուպցիա բնույթի հանցագործությունների բացահայտման։ Ո պէտին ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի Հերամանով